Հայաստանը փոխում է աշխարհակաղակական վեկտորը։ Ռուսաստանի հեռանալու դեպքում Բաքու մելցնելու է ոչ թե արևմուտքը, այլ Թուրքիան։ Հայաստանը փոխում է դաշնակիցներին։ Ռուսաստանին դուրս են մղում տարածաշրջանից։ Հայաստանը եվրոպացի դիտորդներին է հրավիրել, որ հետևեն ռուսական զորքի տեղաշարժին։ Մոսկվայի միսարներն ու տեղացի գեոպոլիտիկոսները Կրեմլի և Ռադա ԱԳՆ հրահանգումներից հետո հիմա անցել են այս թեմաներին։ Դա բնականաբար արվում է իրադարձությունների պատճառ հետևանքային կապի գիտակցված նենգափոխումներով, և Ռուսաստանը հիմա ստիպված է կենտրոնանալ Ուկրաինայում։ Մեծանում է Ռուսաստանի կախվածությունը Թուրքիայից, որը միակ պատուհանն է Ռուսաստանի համար։ Ռուսաստանը չի կարող դեմ գնալ Թուրքիային։ Ռուսաստանը չի կարող Հայաստանի կողմից լինել։ Այդ պատճառով կատարում է մոդերատորի դեր, որը միակ հնարավորությունն է Լեռնային Ղարաբաղում հայ բնակչության և ընդհանրապես հայկական շահերի պահպանման, որպեսզի դրանք ավելի համոզի չնչեն, հայերի հանդեպ հոգատարության ուզիչ խոսքեր են հնչում։ Բնականաբար ռուսական ավանդական ոճով. Մենք չլինեինք, ծզվաղուց կերած կլինեին։ Երևանում Ռուսաստանի դեսպանը ավելի կոնկրետ է արտահայտվել։ Դուք չլինեիք, Հայաստանը ավելի մեծ տարածքով, բնակչությամբ և միջազգային դերակատարությամբ պետություն կլիներ։ Կարողանակը դարձել հայերը և հիշեցնել 1919 թվականի Լենին-Աթաթուրք պակտը, 1921-ից 23 թվականներին ռուս-թուրքական պայմանագրերն ու Հայաստանի առաջին հանրապետության վերացումը, Սևրի պայմանագիրը և Վիլսոնի իրավարար վճիռը, որոնք չեզոքացվեցին ռուս-թուրքական պակտով, որը գործում է նաև այսօր։ Հայերը կարող են ռուսների երեսին շպրտել, որ մոդերատոր կարող է լինել գերտերությունը, որ համապատասխան տնտեսական, ռազմական, արժեքային ռեսուրսների է տիրապետում և ընդունակ է պահպանել իր իսկ պարտավորությունները։ Իսկ Ռուսաստանը ոչ միայն այդպիսին չէ, այլև տվյալ դեպքում հակամարտության կողմ է ընդդեմ Հայաստանի, Անկարայի ու Բաքվի հետ, հայկական հողերի գող ու ցեղասպան։ Բերձորի Միջանցքի արտատարածքային կարգավիճակը Հայաստանի իշխանության համաձայնությամբ լուծարվելուց հետո Եռակողմ կրկեսը փրկելու խնդիրը առաջացրել և Մոսկվային որոշել են այն բարձրացնել աշխարհակաղակական մակարդակի։ Կրեմլի գողատարներից հորդող ավանդական քարոջությունը չեն հավատում անգամ ամենաջուրհավատ հայերը, և հիմա պետք է հայազգի գլուխը արտուկել մի քիչ այլ կողմից, ու այլ ձևով։ Նպատակը հայկական իրավունքներից ու պահանջներից հրաժարվելն է, իշխան Ռուսաստանի և Թուրքիայի, ինչ ներգործում է ԿՊԱ-ական իշխանությունը։ Ռուսները Կովկասից իրենց անխուսափելի նահանջից հետո իրենց համար ալիբի են ստեղծում հայկական պետականությունը վերացնելու և Կովկասը թուրքերին հանձնելու ծրագրերի համար։ Ալիբիի բովանդակությունը հոդվածից հենց առաջին երկու պարբերություններն են։ Օրիենտացիան փոխելու բլեֆը խաղարկում է ԿՊԱ-ական ազգակործան իշխանության միմոստություններով և նրան սպասարկող արևմտամետ մեդիափորձագետների սազանդարությամբ։ Դե իսկ ԿՊ-ի հենակ ռուսանապաստ ընդդիմադիր խմբերը կազմը պատրաստ են։ Նիկոլին պետք լինի վրաններ էլ խփեն։ Սկանդալային բացահայտումներ թուրք մաֆիոզի կողմից Ադրբեջանի և Էրդողանի մասին։ Մեդիաբլոկ.am-ը գրում է. Թուրքիայում ներքաղաքական սկանդալ է տիրում։ Անցյալ տարվա սկզբին երկրից փախած մաֆիոզ Սեդատ Պեկերը YouTube-ում տեսանյութեր է հրապարակում, որտեղ խոսում է հանցագործների հետ թուրքական էլիտայի կապերի վերաբերյալ, ինչպես նաև Էրդողանի շրջապատի պաշտոնյաներին մեղադրում է սպանությունների, թմրանյութերի վաճառքի, կոռուպցիայի ու այլ հանցագործությունների մեջ։ Նկարահանված 12 տեսանյութերից հրապարակվել է 9-րդը։ Պեկերը խոստացավ տեսանյութեր նվիրել հենց Էրդողանին։ Առայժմ միայն նրա շրջապատի մասին էր խոսում, իսկ հիմա Սեդատ Պեկերը Թվիթերում խոստացավ, որ մոտ ժամանակներս կսկսի խոսել ադրբեջանական գործերի մասին։ Առաջիկա օրերին մենք կշարունակենք աշխատել ադրբեջանական դոսիեի վրա։ Մեզ համար չափազանց զվարճալի կլինի, երբ ես ձեզ պատմեմ այն մարդու մասին, ով հիմա ղեկավարում է ադրբեջանական կազմակերպությունը։ Դուք կպարտվեք Եռոտանիին ու տեսախցիկին, դուք կսովորեք հարգել բանականությունը, հայտնել է Պեկերը։ Դուք կպարտվեք Եռոտանիին ու տեսախցիկին, այս բարերով Պեկերը սկսեց ձայնագրել իր առաջին տեսանյութերը։ Նա նկատի ունի իրեն, որ նա կհաղթի իր թշնամիներին, օգտագործելով միայն մի եռոտանի ու տեսախցիկ, որոնք նա օգտագործում է իր տեսաուղերձները ձայնագրելու համար։ 2020 թվականից ի վեր Ադրբեջանի օկուպացրած տարածներում ականների վրա պայթել են շուրջ 261 ադրբեջանցի, հրապարակ.am-ը գրում է։ Վերջին 2 տարվա ընթացքում ադրբեջանական զինուժի կողմից օկուպացրած տարածներում ականների վրա պայթել են 261 ադրբեջանցի։ Այս մասին Թվիթերի իրեջում գրառում է կատարել Ֆրանսիայում ադրբեջանի դեսպանը։ Գորշ գայլերը սկսել են ընդդեմ Ռուսաստանի իրականացնել սադրիչ գայլեր, Slim.am-ը գրում է։ Թուրքիայի գորշ գայլեր ազգայնական կազմակերպության քաղաքական թևը ներկայացնող ազգայնական շարժում կուսակցությունը կրկին իրականացնում է սադրիչ և հակառուսական գայլ։ Այս անգամ կուսակցության կողմից պաշտոնական ոգի կոչվել է չեչենական անջատողական շարժման առաջնորդ Ջոհար Դուդաևի հիշատակը, որ Ռուսաստանում համարվում է ահաբեկիչ։ Նշենք, որ 1996-ի ապրիլի 26-ի այս օրը Դուդաևը սպանվեց ռուսական հատուկ ծառայությունների կողմից։ Ընդ որում հրապարակման մեջ Դուդաևի լուսանկարի կողքին պատկերված է եղել գորշ գայլերի հիմնադիր հայատյաց թուրք գործիչ Ալփասլան Թյուրքեշի լուսանկարը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանում ավելի վաղ լուրջ դժգոհություն էր առաջացել, նաև դատապարտվել էր Թուրքիայում Դուդաևի անվան զբոսայգու բացումը։
ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետեւյալը՝ Թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեկի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ Արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով Արևելյան միջերկրականով Սիրիայի եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթի շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com-ն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել եւ հաշվառնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորք կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռման կամուրջ հաստատել։ Սակայն Արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը՝ Թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեկի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ Արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով Արևելյան միջերկրականով Սիրիայի եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթի շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com-ն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի
կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջեւ։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորք կարեւոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել։ Սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը, լրագիր կետեմը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակ շռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքերի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմիցս նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին-Ալիև-Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը, ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ ոչ ռետորաբանությունը, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով քննարկվում է նույն ռուսական օրակարգը։ Հայաստանի պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքերի թմբկահարումը, ռուսական մեդիա հարթակում հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը անշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության եւ ընդդիմության ջանքերը բավարար չեն։